Ինչ եկել ենք Ալեքսա, հեծանիվ քշեմ, հա հեծանիվ քշեմ, հեծանիվ քշեմ, հա հեծանիվ քշեմ, արի այ բալա, գործերս դեռ կան, բայց դե խոստացել եմ հիմա այս երեխեն էլ ոնց որ մեղավոր չի, որ իմ գործերը չեն վերջանում։ Եկեք էսի իջացնեմ, պատվալում ա հեծանիվը։ Ջուր վերցրու, ջուր կծարավես։ Հեծանիվի ջրի շիշն էլ։ Էդ սաղ պետք չի, տեղ չունեմ, այդքանը չենք կարա բռնենք, բալես։ Մի հատ է հերիք ա։ Չէ, մի ջուրը, բալես։ And one snack just in case if I'm hungry. Այ բալա, ներքևում I am hungry. Կգանք տուն, հում աշխարհի վերջը չի։ Եկեք ես էլ իջացնեմ ձեռի հետ։ Իջի բալես։ Ստեղի աստիճանները մի քիչ անհարմար են։ Այդպես։ Պետք է ուշադիր լինես, որ չգլորվես։ Չնայած որ սովորում ես, արդեն նորմալ է։ Ուղղակի այս պահին է անսովոր։ Go to get my bicycle. Հա, սկզբում գնում ենք bicycle-իդ հետևից։ Միացրի լուսը արդեն գնա։ Այդտեղ չի, այդտեղ չի bicycle-ը, թող մտեղ չենք թողել, իջացրել ենք նկուղ, արի։ Միշտ ապի կամաց-կամաց իջի, օքեյ, բալես։ Տեսնենք ստեղ լուսը։ Ինչի չի միանում։ Ա, քո հեծանիվն է։ Ստեղ չի թողում։ Scooter. Ոնց է սրա ակերը։ Սաղ չենք կարա միանգամից հանենք, արի հիլը հեծանիվը թանի, հեծանիվը տես քշել, թե սկուտերը հետ։ Հեծանիվ։ Չէ, աշխատում է, աշխատում է, ինչի պիտի չաշխատի։ Պիտի էս ակերը հանենք, դադին մի քիչ ազատվի, էս սրանք հանենք, էս training wheels-ը, հետ չէ, կյանք առաջ գնա, առաջ։ Մոռացել ես ոնց էիր քշում։ Առաջ, առաջ, հետ ես գնում, Ալեքս ջան։ Չես ընկնի, մի վախեցի, այս training wheels-ը դրա համար է, մոռացել ա կյանքս քշելը։ Լավ, արի իջի հետի կամ գնա դեպի աստիճանները, աստիճանների մոտ գնա։ Առաջ, առաջ, միշտ առաջ պիտի գնաս, մի վախեցի, այդ բանը ունես, training wheels-ը։ Very hard, it is too heavy. Կարող է իջել են անկերնից, չէ, չէ։ I almost Ասի։ Չէ, տեղում է։ Գնա, գնա։ Ահա, լավ էլ քշում ես։ Մի քիչ ուժ տուր, մի ալ արի։ Մեր հավիկները չկան, հիշում եք, ստեղ մեր հավիկներին, հավիկներ ունեին գրածավոր, էլ կարիք չկա հացիկ բերելու, մեր հավիկները գնացել No, են։ let's go back. Սա, էսի, այն որ գնում էր այն կողմը, այդ կողմն ա, բալես, մոռացել ա, է, տան տեղը լրիվ։ Սենց գնա, էլի տան մոտ ենք դուրս գալիս։ Նոր որ Well, գնում I want to go that way. Դե սենց արի, լավ, Ալեքս։ It is much more cooler and newer. Չէ, the other side was better. No? Դե գնա, գնա, հեսա դադին դուրս ա գալու, գնա դադին չտեսնենք էլ։ Ուզում էի դադի հետ մենք էլ գնանք, բայց որ դուրս եկավ մեզ չտեսավ, չի իմանալ մենք ուր ենք։ Can you push me all the way to that side? What side? Չէ, գնա, գնա։ Okay. Push անել պետք չի, այ բալա ջան, հեծանիվը պիտի այդ պեդալներին մի քիչ ուժեղ։ Որ ասում եմ ճաշը, որ ուտում ես լավ կեր, մի ժամ խոսում ես ճաշիդ վրա, դրա համար ուժ չունեն ոտերդ։ Գնա։ Իրա ուզածով եկանք։ Չնայած այս կողմը հով է, լավ է։ Դու մեզ գցել սենց քո խոսքի տեր, ինձ թե դադին։ Ում ես նման դու։ Ինձ թե դադին քո խոսքի տեր։ Yes, like I forgot. Մոռացել ես ում ես նման։ Հա, քշելն ես մոռացել։ Ոտերդ պիտի շարժես։ We like up and Up and down, հա։ Մենք արդեն տուն էինք ուզում գնանք, որովհետև լավ արև է, մոտավորապես 30 աստիճան է։ Ու ջեսը եկավ, դե արտից կօգտվենք, ոնց որ թող մի քիչ լավ քշի, հավեսը հանի, որովհետև ինչ եկել ենք, ասում է հեծանիվս, հա հեծանիվս, ու հիշում է այն ժամանակ, երբ որ պետք է գնա քնելու։ Ցերեկը չէր հիշացնում այդքան շատ, բայց հենց կոնկրետ քնելուց առաջ հիշացնում է, որ դուք խոստացել էիք ինձ, որ հեծանիվս կքշեմ ու դեռ չեմ քշում։ Տենց, ընկերներ։ Գնանք, էլի գործեր ունենք, էլի գնանք գործերներ անենք, վերջացնենք, օրը երկուշաբթի է, քայլելու ճանապարհ է, լավ է։ Վաղը էլ ավելի շատ են մեր գործերը, այնպես որ կհանդիպենք դեռ։ Դեռ շատ-շատ կհանդիպենք, Աքսոն էլ էր պետք գնալ, բայց լավ, թող մնա, վաղը կգնանք Աքսոն, երևի թե հուսամ։ Դրած, ովքեր որ ցանկանում են, What is the name of this one? կարող են վերցնել իհարկե, այս նվիրելու համար են։ Collection du quatrième. Siècle, siècle, 20e siècle։ Amazon-ից պղոտ բերել տանը, չենք շուտ գնա։ Հուսամ կհասնի։ C'était tellement, non. Non? C'était tellement rapide. Entrer dans le bibliothèque. Promise. Դու ինչ price։ Ասում է հեռախոսը տուր գնամ թեմիով խաղալիք ինձ համար առնեմ, պատվիրեմ։ Էդ ինչ խաղալիքի կարիք ունես, բայց կոնկրետ ինչ որ խաղալիքի, հələ քո սենյակի խաղալիքները նայ, մարդիկ գիտես ինձ ինչ են ասում, ասում են Ալեքսը շատ խաղալիքներ ունի, պիտի թափես այդ սաղ։ Well, you tell me I can buy whatever I want from Temu when we get back from Belgium. Հա, էլի եմ ասում, բայց այսօր չէ հենց, մի քիչ ոնց You որ թեթև promised me and it's 3 days and boom. After 3 Մի days, տեսակ ես promise-ների տակից դուրս չեմ գալիս։ Nothing. After 3 full days. Բա այդ նոր քեզ ով էր տարել հեծանիվ քշելու գնաց։ Այդ խաղալիքներից էլ պիտի որոշես որն ենք թափում, որտեղ ազատվի, որ նոր խաղալիքներ առնենք։ Fine. Fine. Throw away, Mom. Որը թափենք։ Այս երկու ճամփրուկն ա մնացել, մեկը Ալեքսին, մեկը էդ էլ տանենք, թափենք։ Aha. Ահա։ Nice. Whatever. Գանք տուն, մտածում եմ ով ալ արի, ոչ դալարի այս պատուհանները։ Ու որ գործս արդեն իսկականից էս էլ որ լվանամ կհեշտանա, էլի կգնամ այն կողմը։ Ոյ, էս էստեղից էս գրքերն ա, սենց հատ-հատ փոշին եմ սրբում։ Հետո այդ հատվածները հատուկ փայտը մշակելու բանով եմ անում, որ փոշին դուրս գա։ Նախ փոշին վերցնում եմ չոր շորով, հետո այդ փայտը մշակելու բանով եմ անում։ Թե չէ միանգամից որ փայտը մշակելու բանով անես, այդ փոշին կմտնի փայտի մեջ, էլի, նախ պետքա վերցնել ու հետո գրքերի վրա էլ սենց էլի փոշու շորով հատուկ բան ունեմ։ Մի խոսքով լիքը գործ կա, էլի։ Պատալոկներից էլի սկսեմ սենց գոնե այս կողմից սենց առաջ գամ, տեսնեմ ինչքան կհասնեմ, 5 անցավ ժամը։ Հա, եկեք, եկեք, երեխեք, եկեք անցնեմ գործի, ով ալ արի, ոչ դալարի, ինչպես ասեցինք։ Ալեքսի սենյակը սենց կեղտոտ չէր, համ իրա նույն գծի վրա է, ընդամենը մի քանի պատուհան այն կողմ, լստեղ, ինչ կեղտոտ է։ Էս նախ պիտի սենց ոնց որ շորով վերցնեմ, հետո նոր սկսեմ լվանալը, որ էս եղածը ոնց որ չբանանեմ, էլի քացախ եմ օգտագործելու այս հատվածները, այս լավ մաքրում ա քացախը, կամ նաշատիրի սպիրտ, երկուսից էլ ունեմ, բայց քացախ եմ օգտագործում։ Համ այս պիտակները լվանալուց, համ պատուհանները, պատուհանները երեկվա նման եմ անում, ովքեր որ չեն նայել նախորդ իմ մաքրությունը, մի հատ ես հիմա անպայման, քանի որ մի տարի չեմ մաքրել, շատ կեղտոտ ա, դրա համար օճառով կանեմ, մի հատ վրայից այդ թաց շորով, ոնց որ սենց մաքուր ջուր եմ բերել, այս սրանով կվերցնեմ, հետո փսփսիկով քացախաջուր եմ անում, քացախաջուրը երկար ա պահում, պսպղում ա ու շատ արագ չի կեղտոտվում էլի պատուհանները ու հետո այն ջուրը քաշելիքով կքաշեմ։ Լվանում, հարևանուհիս եկան, եկավ։ Վաու, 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 այս ինչքան քեզ խաղալիք ա բերել, Ալեքս, ասում ա, Սան Նիկոլան եկել ա, որ դու ստեղ չէր։ Oh mon Dieu, regarde. Ça, c'est peut-être, tu vois, 5, 7 ans, ça va. Oh, magnifique. Première édition. Hein, mon cœur? Oui. T'es content? Tu vois, ça, c'est tout aussi les animaux, sur les animaux. Անցել եմ այս գրքերը, պատուհանները ամբողջությամբ լվացել եմ երեկ գիշերը, մեզ մոտ առավոտյան ժամը 7:30 ա հիմա, 7:30 չկա, յոթ անց քսանհինգ րոպե ա։ Անցել եմ այս հատվածը մաքրելով, որովհետև այսօր շատ գործեր ունենք դրսում, ուզում եմ մինչև տենց դուրս գալը այս հյուրասենյակը վերջացնեմ։ Սա սենց բամբակի նման մատերիալ ա, պատերն էլ արդեն մաքրել եմ, երեկվա նման ոնց որ սենյակն էի մաքրել երեխու, նույն ձև այդ շորով, սենց գնում եմ պատերով։ Այդ նկարները բան արդեն սրանով եմ անելու, այս շատ լավ փափուկ մատերիալ ա, ոնց որ բամբակ լինի, հետքեր բայց չի թողում։ Մեկ էլ այս տրոսերը բան, այս ամեն ինչը սրանով եմ մաքրում էլի, ընկերներ։ Հիմա նորն եմ վերցրել բնականաբար, Ալեքսի համար, ամեն սենյակի համար, որ օգտագործում ես, միանգամից գցել ա հարկավոր։ Վերջ, էս արդեն հագցրի, ամրացրի սրան, սրանք առանձին ենք առնում, էս արդեն ունենք բնականաբար, իսկ էս սրանք տուփով գնում ենք։ Ժամանեց մեր, ուրեմն շատ դժվարությամբ հիշում եք, չէ՞, Հնդկաստանից գտանք delivery company ու չէինք իմանում արդյոք տեղ կհասնի, թե չէ։ Ի դեպ ասեմ, ես այս տվյալները կթողնեմ, որովհետև ճիշտ է, դժվարությամբ եկան, երևի նախապես է հարկավոր ասել իրենց, որպեսզի իրանք գան, Yeah, it's upside down. Yeah, Doesn't matter. Բայց ամեն դեպքում աշխատեց այս տարբերակը ու գիտեմ Հնդկաստանում շատ շատերը մտածում էին ուղարկելու մասին, արդյոք տեղ կհասնի, չի հասնի, մենք էլ ոնց որ ռիսկի գնացինք ու պատվիրեցինք, ուրիշ տարբերակ չունեինք, մտածեցինք, ասենք, դե լավ, կհասնի, կհասնի, չի հասնի, չի հասնի, բայց այդ կամպանիան եկավ, հասցրեց ամեն ինչ։ Հիմա եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է, անպայման գրեք, ես ձեզ հասցեն կասեմ, թե որն էր, կնայեմ, հիմի մոռացել եմ անունը որն էր, ու ժամանակին էլ բերեցին տեղ հասցրին, ընկերներ ջան։ Certainly didn't want this one to get away, did they? Ի դեպ, իրանք ուղարկել են իրանց ուղարկող կամպանիայով, մեր մոտ FedEx-ով ա եկել հասել ստեղ։ FedEx. Yeah. FedEx-ը շատ լավ կամպանիա է, գիտեք, ապահով կամպանիա է, իրենց Հնդկաստանում ուրիշ էր, դե իրանք երևի հանձնում են, համագործակցում են հավանաբար միասին։ Այստեղ մենք ունենք գրքեր լիքը։ What did they do today? This is a special Indian. Hindu wrapping, you know? Yeah. Like it's tight like a skin. You know? This was Garuda Vega. This was the delivery company or what? Yeah, just about. Չգիտեմ, բայց չեմ հիշում։ Կարող է delivery company-ի անունն է։ Մենք հենց ճամպրուկն էինք տվել իրան։ Ah, they open it, you see? Huh? They did open it. Yeah, they did, obviously, and the lock is gone. So maybe they put the lock inside. Մենք lock էինք դրել, փոքր lock էինք դրել, ուղղակի որպեսզի համոզված լինենք, որ ճանապարհին այդ մեքենան, որ եկավ տանի, սենց փոքր կաշկայ նման ավտո էր, էլի, որ հանկարծ ճանապարհին չբացվի, ինքը քշելուց լինի ու մեջի չթափվի բան, ու բանալին էլ տվել էինք իրանց, այնպես չէր, որ բանալին պահել էինք, հանկարծ չմտնեն մեջը, ուղղակի այդ ճանապարհը, որպեսզի համոզված լինենք, որ չի բացվի, բայց իրանք հեսա բացել են, կարող է դրել են մեջը այդ փոքր զամոչիկը։ Yeah. I'm going to try to push it out like Okay, honey, you can try. Ես մոռացա, ամեն ինչ մաքրել եմ, պսպղացրել եմ, տեսնում եք, պատալոկով, վերևով, ներքևով, սենց, գրքերով։ Ոյ, այսօր էլ աղբի օրն էր, ի դեպ, տուփերը սաղ բան եմ արել, հանել եմ, թափել եմ, թուղթ, աղբ, ինչ որ հավաքվել էր այս երկու օրվա մեջ, բայց հեսա ինչի եմ, ինչի հիշեցի, սենց նայում եմ ու ասում եմ, Աստված ջան, առավոտ ժամը 7-ից մաքրություն էի անում։ Daddy's big helper. Now try to pull it here. Okay, watch out, watch out. Liberty! At last. Freedom! Ջեսին ասում եմ, այ մարդ, մենք այս գրքերը չենք կարա ստեղից պատվիրեինք, դե այնտեղ էր կարդում։ Because I was French things go in French. I was doing cleaning and it I know, was I know. the French things go in French. There was space, I put it there. French things go to the French section. Okay, sir. Ասում եմ, այդքան էլ տեղափոխելու համար գումար չէ, տվեցինք, ասում եմ, այստեղ ուղղակի չենք կարա, իրանք You այս stop the հիմնականում video. It is already հնդիկ done. ավտորներ են ու հավանաբար չենք կարա այստեղից այդ գրքերը գտնեինք էլի, բաներ կան։ Այստեղ Indian law. Լավ, չես թողեմ These թող all իրա have to do with գրքերը։ India. Ահա։ Indian law. Բայց կրիմինալ բաներ էլ կան, որ ամբողջությամբ բան չէ, էլի կրիմինոլոգիա, կրիմինոլոգիա, իրա մասնագիտական գրքերն են։ Alex, here's a book Ալեքսի for you. գիրքն է այսի։ Really? Daddy bought it especially for you, Frankenstein. Frankenstein. I wanna Մենք պատրաստ ենք, ի դեպ, տեղ ենք գնալու, We already գնումներ պետք է read it. անենք։ Mommy, it's mommy's book. Այս էլ իմ գիրքն է։ Look. Hand this. Yeah, I see that. Give this to mommy. It's mommy's book. Thank you. Mommy. And practice for Այս Alexander. Ալեքսանդրի դասագիրքն է French Grammar and Practice։ Ես նասկին է մնացել այստեղ։ Չեք պատկերացնում, շունչը կտրած ինչ արագությամբ է իր գրքերը դասա, ոչ թե ինչ որ մի տեղ է ուղղակի լցնում, այլ այս այստեղ կդնեմ, այն այնտեղ կդնեմ։ Այ եթե ինձ թվում է, եթե հարկ լինի ընտրել, օրինակ դու կնոջդ կընտրես թե գրքերը, միակ բանը երևի թե հեսա ասեմ, չնայած կարող է չխենանա այդ հարցից, բայց երևի թե ինքը կընտրի իրա գրքերը, ազնվությամբ եմ ասում, որովհետև ես չեմ տեսել ուրիշ, ես էլ եմ գիրք սիրում, գրքասեր եմ, բայց այս կարգի գրքասեր չեմ էլի։ Ստեղ մեր ամբողջ տան հարստությունը, միակ հարստությունը, որ մենք ունենք այս տանը, դա մեր գրքերն են։ որ երկրից երկիր տեղափոխվելու հարց է գալիս, միակ հարցը, որ հնչում է իր գլխում, դա լինում է՝ բա գրքերս ինչ եմ անելու։ Գրքեր ունի, որ ինքը բերել է Ամերիկայից, օրինակ։ Ես որ եկա այստեղ ֆրանսերեն էի սովորում։ Ես որ եկա այստեղ, դե ֆրանսերեն չգիտեի, ֆրանսերեն պետք է սովորեի, իրա դպրոցի դասագրքերով էի սովորում, ընտիր գրքեր են ի դեպ, ասենք մատերիալները շատ լավ էր տված։ Հետո Ամերիկայից քաշատվել բերել է այստեղ, պահել է այդքան այդ իրա գիրքը, որ ես ոնց որ ինչ իմանար, չէ, պիտի ամուսնանա իմ հետ, որ ես ֆրանսերեն սովորեմ։ Այդ գրքերով ինքը Ամերիկայում է դպրոց գնում, գնացել դպրոցում ֆրանսերեն է սովորել։ Ինչևէ, ասածս ինչ ա, բոլորս հագած կապած ենք, պետք է տանից դուրս գանք, ասեց մի վայրկյանից դուրս են գալի ու այս delivery-ի տղան եկավ, բայց ինքը խառնվել է իրար ու գրքերն ա դասավորում, մոռացել ա որտեղ պետք ա գնանք։ Ու կարևոր հանդիպում ունենք, բայց ոչ միտեղ չենք գնա, մինչև այս ամենը Ջեսս չդասավորի, բա տենց ա գրքասերը լինում։ Մտածում ա որտեղ պիտի դնի, ըստ բաների ա, որպեսզի հետո էլ հարցնում եք, օրինակ գիրքը որ պետք ա լինում, ոնց ա գտնում, չէ՞։ Բանով, քանի որ դասակարգում ա, այստեղ էս ինչն ա, այնտեղ այն ինչն ա, այնտեղ այն ինչն ա, արդեն ոնց որ այդ տարբերակով էլ գտնում ա իրան անհրաժեշտ գիրքը, թեմաներով ա դասակարգած։ Սա էսպես, ընկերներ ջան։ Լավ, վերջացնի, սպասեմ համբերատար, մինչև կյանքս վերջացնի ու սենց գնանք ճանապարհ ընկնենք։ Դեպ էս ընկերն էլ ստեղ ա սպասում, չենք դասավորել, երևի որ գանք այդ ժամանակ կանենք, տեսնեմ։ Հուսամ մեջից բան պակաս չի, կտրոնը բայց գտանք, լավ ա, կտրոնը գտանք, որ եթե պակաս ինչ-որ բան լինի, կարանք էլի տանենք հետ տանք։ Ժամը տասներկուսն անց քառասուն, I think so, I don't know, I have no idea։ Ժամը տասներկուսն անց քառասուներեք րոպե և ելչերը վերջապես որոշեցին տնից դուրս գան։ Տոպրակ ամեն դեպքում վերցնում գուցե հարկավոր կլինի։ Երկար ճանապարհ ենք գնալու, մեծ բարի ճանապարհ գնացինք, առևտուր անելու ենք գնում։ Ալեքս, ուրախ ես։ Ստի բալես ու էս ռեմենդ գցի արևս։ Տելևիզորն ա ման գալիս իրա։ Ներքևն ա, ներքևն ա։ Ներքևը։ Բայց էդի հիմա չենք կարա միացնենք։ Հիմա ճանապարհը նայելով ես գնում, որովհետև ամբողջ օրը բան էիր անում, TV էիր նայում, ես մաքրություն էի անում։ Sorry, could you repeat that? Call. Կուկու։ Գնացինք։ I forgot where all the damn buttons were. I couldn't figure it out. Լվանալ ա պետք մեքենան, բայց այսօր չէ, այսօր ժամանակ չունենք։ Moment, huh? Շեֆ, ո՞նց ես։ How do we turn on the video? Ինչպես ասում են, ամեն մարդ իրա բանը, ոնց ա ասում, ինչպես ուռին ու բարդին, ամեն մարդ իրա դարդին։ Մենք մեքենան լվանալու մնացած ընթացիկ գործերի մասին ենք մտածում, Ալեքսը մտածում ա ոնց իրա այդ մոնիտորը միացնի։ Մոնիտորը չեմ ուզում որ միանա, որովհետև ամբողջ օրը TV ա նայել, թող մի քիչ հանգստանա պիզաժով։ Այս ընթացիկ պիզաժով վայելի ճանապարհը նայի, զմայլվի։ I'm not even doing 120. I'm not used to Մինչև driving տեղ anymore. հասնենք։ I'm doing 100. Ոչինչ, հեսա Yep. շողուլի կգաս, ինչպես ասում են։ I have a special addiction to this. Aeolian. Aeolians. Those are new, huh? I just love those. They weren't there before. Yeah. Speed camera. By my wall. Չգիտեմ ինչի հետ է կապված, բայց Եվրոպայում այ այս տեսարանն եմ շատ սիրում, այս ֆրեները։ Going? We're going to the. Դե մեջ ձի են տանում, տես տեղափոխում, yeah։ Daddy, look at home. I see them, I know. I see them. Attention, cheval։ Սիրուն ա, չէ՞, սիրուն ձիու կա։ Երևում ա քեզ։ Yes, yeah. There's no fan. Very clean malls. Jerbies. Peace. No? What? Yeah. Մենք եկանք տուն, ես մի երկու բաներ մնացել, գնաց այդ դրանք էլ բերի։ Եկեք գնաց սրանք արագ դատարկեմ, ես հատկապես սառն է։ Այս ինչ ծանր է։ Մի րոպե։ Օպաս։ Մի չկոտրվող բաներ էլ կան, վախենում եմ հանկարծ չկոտրվի էլի։ Այստեղ լիքը մարդ ինչ շտապացնում է, ամեն մեկը մի բան ուզում է, ասում է շուշուտ նկարում ես, ինչ ես անում, արա որ ինձ էսա պետք, այն մեկը ասում է ինձ էնա պետք։ Վերցրել եմ քացախ, սպիտակ քացախ, որ չունեի տանը, էս ինձ շատ-շատ ա պետք, օգտագործում եմ ամեն ինչում, հատկապես լվանալու հարցում, Surface-ը դեզինֆեկցիա անելու բանի հարցում, էս ընտիրություն է։ Այստեղ հյութ, cranberry ջուր, Լորա միրգ, Լորա միրգ։ Սա մենք կարոտել էինք, այստեղ մաֆիններ, ոնց կարելի է մաֆին չվերցնել, English muffins, այստեղ pepperoni pizza։ Կարող է այսօր պիցցա սարքենք Ալեքս ուտելու համար։ Եվ այսօրվա համար պիցցան կլինի, չնայած այնտեղ էլ պիցցա, այսօր պիցցա ենք կերել։ Տեսնեմ, լավ կհարցնեմ ինչ են ուզում։ Իտալական նրբերշիկ, այս սպագետիի համար եմ վերցրել, այստեղ Ջեսը նրբերշիկ ա վերցրել, սրանք հարկավոր է արագ-արագ տեղավորել։ Ալեքս, մինյոններդ ստեղ են, այս մինյոնով բանա, մի քիչ մոտիկ կարամ բերեմ, տեսնես, popsicle։ Ուզում ես popsicle։ Չէ՞, բայց կհալի, մեր սառնարանը խոլոտ չունի առանձին, բալ։ Այս հեսա կհալի։ You don't want? Եթե չէ, հալել ա սաղ, ջուր ա եղել։ Ես քեզ ավտոյի մեջ էլ ասեցի, Ալեքս, կեր։ Լավ։ Ավտոյի մեջ ես քեզ ասեցի կհալի բալես։ Երեխու համար յոգուրտներ, այսպես SpongeBob-ն է։ Այստեղ կաթնաշոռ, cottage cheese։ Այս իմ սիրած պանիրն է, ոնց էր այս պանիրի անունը, կծու է, բանով, Pepper American։ What was the name of this cheese, honey? Special name it has, eh? Մոռացա։ Pepper cheese. Pepper cheese? Pepper Jack. Pepper Jack, Jack-ի անունն էի մոռացել։ Alex. Դե ներող գտնվեք, ես տենց Alex. ուզում եմ ամերիկացի չեմ էլի, որ իմանամ։ Այստեղ Cajun turkey, հնդկահավի, հնդկահավ, վիչինա։ Այս մյուսը պաստրամի, օխ, այս սենդվիչների ոնց էի կարոտել, Virginia ham։ Լուրփակ կարագը, ընկերներ, իմ սիրելի, և այստեղից պաղպաղակ, էլի հալել ա, Ալեքս, էս էլ ա հալել, ես մի հատ էս արագ ուտեմ, էլի, ես ինչ գործ ունեմ ուրիշների հետ։ Է, Գալիս ես ուտես։ Գնամ սառնարան, հալել ա։ Հեսա կբարձրացնեմ, որ բարձրացնում եմ։ Այդ ներքևի հատվածը որպես սառցարան լինում ա օգտագործել։ Լավ։ Ինչ ես ուզում, բալ։ My candy. Ժելե կոնֆետներ Swedish Fish։ Լիմոնն ա էսի։ Had lemon. You like lemon? We never had lemon. I don't know if I like it or not. Ունեցել ես, չես հիշում, փոքր էիր։ Ձեռքի անձեռոցիկներ։ Անձեռոցիկ չէ, մի քիչ խոհանոցում շատ եմ սրբիչ թղթե։ Հիգիենիկ թուղթ, ընկերներ։ Եկեք իջացնեմ, ստեղ շատ տեղ չգրավի։ Ոտս թրջվեց։ Ինձ կներեք, էլի, որ սենց պաղպաղակ ուտելով եմ նկարում անում, որովհետև չեմ կարա ուշ նկարեմ, որովհետև Ջեսը դեղ ա ուզում, ոտը ցավում ա։ Այս էլ լրիվ կհալի, ջուր կլինի։ Գոնե մի հատ է, այն մեր պլոմբիր պաղպաղակները կար, կհիշեք, շատ-շատ նման այս, դրա համար եմ սիրում։ Շատ անուշ է համը։ Ովքեր որ այս արջուկից փորձել են, բևեռային, գիտեն։ Хрустяшки կաթով ուտելու համար ոնց էր։ Մարշմելոյով ա, Ալեքս, էսի։ Did you know that? Մարշմելո էլ կա մեջը։ Cereal ա, բայց rice cereal with marshmallows, natural artificial fruit and flavors։ Ապրես, կյանք, հետ տար։ Look how it's like. Այս Clorox-ի բան, դեզինֆեկցիա անող թաց անձեռոցիկներն են։ Լրիվ վերջացել էր տանը, չգիտեի։ Այստեղ Ջես, ինչ ա, դեղձ ա վերցրել կտրատած կամպոտներից։ Երկու հատ ա վերցրել ոնց որ։ You get me a drink. Ես վերցրել եմ սիսեռ, կտրատած լոլիկ, այստեղ Ջեսը cheese, chips, վիտամիններն էին իրա վերջացել, վիտամին, բայց որից որ վերցնում էր, դրանց չկար։ Էս իրա ոտքը որ ցավում ա, դրա համար ա վերցրել Osteo Biflex։ Հուսանք, որ կօգնի։ Բժշկի մոտ այսօր պետք ա գնանք, բայց տեղափոխեցին օրը վաղը չէ, մյուս օրվա համար։ Ինչ որ գրանցումը ճիշտ չէր եղել, ինչ որ մի բան են չէր եղել։ Կտրատած լոլիկ էլի, այստեղ էլ էլի էս առավոտները ուտելու համար խրուստյաշկիկը ոնց էր էս սրանց անունը, մոռացել եմ արդեն։ Ելակի համով է։ Չորացրած ելակ ա մեջը, գերկուլես, գերկուլեսով է։ Honey bunches of oats։ Մեղրապատ, ինչևէ։ Այստեղ 4 հատ ա մեջը, թունա ձուկ ջրի մեջ։ Ես երկու հատ էի սիսեռ վերցրել։ Այստեղ էս իմ համար ա Ջեսը, չէ, էս bread and butter chips-ն ա։ Թթու վարունգ։ Մի րոպե, որտեղ եմ տեղավորում։ Էս մեկն էլ ա վարունգ, էս կրկին սա իրանց համար, գիտեք, ինքն ու Ալեքսն են սիրում էս, ես էս եմ սիրում։ Իրանք են։ Ավելի ճիշտ, էս էլ են իրանք սիրում, մի հատ ուրիշն էլ կա, որ ես եմ սիրում հենց։ Ալեքսի հեղինակությունն ա մարշմելո, այստեղ տոմատի պաստա հենց, երկու հատ փոքր բանկաներ եմ վերցնում, որ շատ չմնա, էլի, շուտ արագ օգտագործեմ։ Շոկոլադ, Milky Way և էս ինչ ա, Musketeers, էլի շոկոլադ, սենց, այսքան երեխեք, ուրիշ էլ ոչ մի բան չենք վերցրել։ Ես ուրախ եմ այս սենդվիչների համար, ice cream-ից վերջացնում եմ, հեսա մի հատ էլ սենդվիչ սարքեմ ուտենք։ Բայց մինչ դա հարկավոր է մնացածը տեղավորեմ։ Ալեքս, ես կարաս տաս դադի իմ բալ էս դեղերը։ Զգուշ էտի։ Ասաս հեռախոսս գցեց։ Մի հատ արագ տեղավորեմ, հետո կշարունակենք երեխեք։ Մոռացել էր, էլի բաներ կան, է։ Բայց եկեք տեղավորեմ, հետո նոր տեղ ազատվի համել։ Այդքան համեղ էր այդ պաղպաղակը, ես շատ երկար ժամանակ ա տենց համեղ պաղպաղակ չէի կերել, շատ-շատ եմ կարոտել։ Այստեղ առանց լար Ալեքսի համար 48 ժամ պահում ա, բան, նաուշնիկներ։ Are you happy? Ինքը ընտրեց, տարբեր հերոսներ կային։ Այս քո բադին ա, մրգային ելակի համով պյուրեները։ Էս էլ քո պիցցան ա կիսատ ես կերել։ Ա, Ջեսը էստեղ ըմպելիքներ ա վերցրել, սենց էլի կար։ Էդ կիտրոնի համով ա, էս կիտրոնը ինչ ա, բերիով, մոշի հետ, էս մյուսը, էս սրանք նորություն են, էս մեկն է ձմերուկի համով ա։ Էսպես։ Ու ամենակարևորներից, Ալեքսը չուներ կոշիկ, ընկերներ, Ալեքսիս կոշիկները փոքրացել էին, երեխային հարկավոր էին կոշիկներ։ Մի հատ սրանից ենք վերցրել, որ մի լավ վազի, թեթև են, հարմար են։ Հագավ փորձեց, շատ հարմար էր։ Ու մյուսը Nike-ից սենց։ Սրանք էլ սիրուն են շատ, բայց ինձ թվում ա, այս սրանք ավելի հարմար կլինեն, քան սրանք։ Սրանցով, ասենք, տեղ գնալ, դպրոց գնալ, բան, տենց ինչ-որ բաներ երևի, ոչ շատ հեռու, դե էս համ էլ թեթև ա։ Մի խոսքով, էս էլ all day play, չնայած կարող ա և հարմար լինի, չեմ իմանում, որ փորձեց, ասեց, սրանք ավելի հարմար էին, բայց սրանք տենց որոշեցինք, որ ամեն դեպքում կվերցնենք, որ սիրուն տեղ բան գնալուց, որ տենց եթե պետք չի շատ թռվռալ, ամեն դեպքում Nike ա, էլի, չեմ կարծում հարմար չլինի, ասի չէ, տենց հարմար չի։ Սրանով ասեց վազել ա հարմար իրան։ Ինչևէ, էս էր մեկ էլ մյուս գնումները, ուրիշ բան չենք վերցրել։ Այսքանն էին, ընկերներ ջան, այ հիմա հանգիստ կարամ անջատեմ, գնամ գործերովս ու հետո ավելի մի քիչ ուշ միանամ ձեզ։